Ամեն տարի ես իտալական ֆիլմերի փառատոնին ես գալիս եմ դիտում, որտեղ շատ հետաքրքիր է, ինչ են ներկայացնում իրանց արվեստը, իրանց ապրելակերպը։ Ժամանակակից իտալական կինը, այդտեղ չունեմ նախընտրություններ, կլասիկի մասին այլ հարց։ Այսօր կոնկրետ եկել եմ, որտեղ գիտեմ, որ Վիտորիա Պուչինին է խաղալու, այդ ֆիլմը շատ եմ սպասել։ Ընդհանրապես մեծ ֆիլմասեր եմ։ Ես ուզում եմ տեսնել ժամանակակից իտալական ֆիլմեր, իսկ դասական իտալականը շատ եմ սիրում։ Հայաստանի Հանրապետությունում Իտալիայի արտակարգ և լիազոր դեսպան Ջովանի Ռիչուլին գիտի, որ հայ կինոդիտողը քաջատեղյակ է իտալական կինոարվեստին։ Ուստի ամեն տարի մեծ բծախնդրությամբ են ընտրում կինոշաբաթի ընթացքում ցուցադրվելիք ֆիլմերը։ Ինքը դեսպանը նախընտրում է իտալացի դասականների, հատկապես Անտոնիոնիի ֆիլմերը դիտել, բայց եւ այնպես համոզված է, որ պետք է հետևել ժամանակակից ֆիլմ արտադրությանը։ Շատ կուզեի ավելի շատ իմանալ հայկական ժամանակակից ֆիլմերի մասին։ Հիմա հայերեն եմ սովորում, հուսամ մի 100 տարի հետո ինձ կհաջողվի հայերեն ֆիլմեր դիտել։ Շատ եմ սիրում Փարաջանովի նրան գույնը, որն ասես գեղագիտության ու միստիկայի սինթեզ է։ Իտալական կինոյի շապատը մեկնարկեց Մարկո Տուրկոյի «Լորիանա» ֆիլմով։ Իտալացի անվանի լրագրող Օրիանա Ֆալաչիի մասին պատմող ֆիլմը նկարահանվել է 2015 թվականին կենսագրական փաստերի հիման վրա։ Գլխավոր դերակատարը հայտնի դերասանուհի Վիտորիա Պուչինին է։ Լրագրող ու ոչ ոք չի կարող մերժել պատմությանն, այսպես է հայտնի Օրիանա Ֆալաչիի կերպարը։ Նա հարցազրույցներ է վարել հասարակական ու քաղաքական ամենահայտնի դեմքերի հետ։ Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին, ընդամենը 14 տարեկանում արդեն ներգրավված էր հակաֆաշիստական շարժման մեջ։ 17 տարեկանում որպես ռազմական լրագրող ռեպորտաժներ էր պատրաստում աշխարհի թեժ կետերից։ Իդեպ Օրիանան Իտալիայում առաջին կինն էր, ում հնարավորություն է ընձեռվել պատերազմական գործողությունները լուսաբանելու համար մեկնել ռազմաճակատ։ Չնայած բազմիցս ծանր վիրավորվել է, քաղաքական հետապնդումների ու հալածանքների ենթարկվել, բայց մարդկային ու մասնագիտական խիզախության շնորհիվ միշտ հասել է նպատակին։ Օրիանա Ֆալաչին 12 գրքի հեղինակ է, դրանց ահռելի տպականակը վկայում է լրագրողի մեծ հեղինակության մասին։ 2004 թվականին հրատարակած «Ապոկալիպսիս» գրքում նրա վերջին հարցազրույցն է ինքն իր հետ. Կատակերգություն, դրամա, թրիլեր, իտալական ֆիլմերի շաբաթվա ընթացքում հանդիսատեսը հնարավորություն ունեցավ դիտելու իտալական ժամանակակից կինոարտադրության տարբեր ժանրերի ֆիլմեր։ Արդեն երկրորդ տարին է դրանք ըմբոշխնելու հնարավորություն են ունենում նաև Գյումրիում։ Լուսինե Բալյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։